Barilus, Argeri Jurt. Orice ca vor mez inșur mi surpriz, am a cancal ce ne caiasne. E nici ca tarvum a et tatelea can era paracum, de fapt nu mi-am miște, asta e tatelea can era parac. Vetev, da, nera isca can anvanum, da? E inci esur, îndimuciune, pe madruma ete, da? Tatelea can hao. Այսինքն, այն հարցերը, որոնք որ մեզ իջեցնում են անիրավունք աստիճանի, լուծվում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության կուլիսներում և շեղում են և ընդդիմությունն է շեղում. Շեղում այդ հարցերից, որպեսի մեր ուշադրությունը ուղղակի չեզոքացնեն. Անձերին փոխելով, ոչինչ տեղը չի ընկնի. Կառավարությունը կարիք ունի ճնշումների, ոչ թե փոխության. Ոչ մի կառավարություն իդեալական չի կարող լինել։ Միթե դուք չեք համոզվել դրան։ Ամբողջ աշխարհում ոչ թե բողոքում են կառավարիչների դեմ, այլ նրանց ընդունած օրենքների դեմ։ Եվ ստիպում են կառավարություններին հաշվի նստել իրենց հետ։ Դե աշխատավարձի հարցը։ Երբևէ լսել եք, որ մեր ժողովուրդը աշխատավարձի հարցով բողոքի ձայն բարձրացնի։ Այդպիսի բան չի եղել, որովհետև այս ժողովուրդը սիրում է ճնշվել, սիրում է արդարացնել իր անգործունեությունը։ Մենք ինչ անենք, ասում եմ, ամբողջ աշխարհում այդպես է, նեգրներին տեսեք ոնց են ապրում։ Մենք պետք է իշնենք նրանց աստիճանի, տափաստանային բնակիչների աստիճանի։ Դա արդարացումա, որ մենք իբրև թե ավելի լավ ենք ապրում առայժմ։ Մենք խմելու ջուր ունենք, մենք բժշկություն ունենք, մենք ամեն ինչ ունենք նրանց համեմատ։ Եվ դա անարդար է, քանի որ նրանք չեն կարող հասնել մեր մակարդակի, մենք պետք է իշնենք նրանց մակարդակի։ Ասացիս ապացույցը այն է, որ ճիշտ ասացի, ես խոսել եմ այդ թեմայով, բայց ջնջել եմ, չեմ գցել YouTube։ Հիմա ուզում եմ նորից կրկնեմ, Ինդոնեզիա այցը, մեր Ալեն Սիմոնյանի այցը, նպատակը էժան աշխատուր Հայաստան բերել էր, էժան աշխատուր մուսուլմաններ են, ինդոնեզացիները, և ասեն, այդ մարդիկ դժբախտ երկրում են ապրում, Փարիզբուն իմաստով, դրանք օր ու գիշեր 24 ժամ աշխատում են մի կտոր հաց վաստակելու համար։ Ես դուք պատկերացրեք, որ մեր մոտ, եթե մարդու աշխատավարձը ձեր չի տալիս ուղղակի տնից դուրս գալ, գնալ 10 ժամ աշխատել, որտեղ 8 ժամի աշխատանքային ժամ Հայաստանում համարյաթե չկա սեփականատերերի մոտ, 10-12-15 ժամ աշխատել և ձեռնունայն վերադառնալ տուն, սրանից նրանից սիգարետ ուզել։ Հիմա Ինդոնեզիայից, ուրեմն, էժան աշխատուժի հարց են լուծում, Ֆիլիպիններից բերեցին, Սերժը բերեց, լցրեց Հայաստան, Հնդկաստանից բերեցին, հիմա կբերեն արդեն Ինդոնեզիայից, արդեն մուսուլմաններին կբերեն։ Ես էլ եմ կրկնում, այդ մարդիկ օր ու գիշեր աշխատում,
այդ երկրում։ Եվ այսպես կլուծեն իրենց, այսինքն գործատերերը կլուծեն իրենց էժան աշխատուժի հարցը։ Իսկ մեր ժողովրդը, եթե ցանկանում է ապրել, թող գնա Եվրոպա։ Սակայն Եվրոպայի ճանապարհն էլ է փակ մեր դեմ, որտեվ մենք համարվում ենք դեմոկրատական, բարձր տեխնոլոգիաների, ծիծաղելի անգամ, այդպիսի մի երկիր ենք համարվում, խոսքերով, բառերով, Հայաստանում ոչ մի բան երբեք չի փոխվում։ Խորհրդային տարիներից ի վեր մտեք նույն գյուղերը, ինչ որ դուք տեսել եք 40-30 տարի առաջ, փլատակ վիճակում են, առաջ ընթաց գոյություն չունի պարզապես։ Բառից բուն իմաստով մեր բնությունն է աղճատվում գյուղերի հետ միասին։ Մեր բոլոր կառավարությունները, ինչպես ասում են, իրար բերան թքած են, բոլորն են պայմանավորված մեկը մյուսի հետ, այս երկիրը ու ժողովրդին տանում են շատ, ինչ ասեմ, անտանելի վիճակի։ Եվ արհամարված են, թե հարևանների կողմից, որտեղ մեր հարևանները գիտեն և արտահայտվում են, հայերը իրանք, իրանց կվերացնեն այս հողի վրա, փախնելու են հայերը այստեղից։ Անիցված մի հողակտորա, որտեղ ինչքան փախստական կա, տարբեր նահանգներից Հայաստանի, արևմտյան Հայաստանի, տարբեր բնավորության տեր, մարդիկ, ասես եկել լցվել են այս մի փոքր հողակտորի վրա, և երբեք սա իրենց երկիրը չեն համարել, և չկա երկեր նրանց կողմից այս ոչ Արագածի մասին, ոչ Արարատյան դաշտի մասին, ոչ միայն Մուշ, Սասուն, Վան, դա է երկիրը նրանց համար, և դա բնական է իհարկե, բայց հարցը ուրիշ տեղում է, մեկը ամեն մի նահանգի բնակչություն իրա մաֆիան է ստեղծում, նա համար սեղանի շուրջ նստելուց սկսում են որոնել, ով որտեղից է, փախել, և անամոթաբար այդ բառը օգտագործում են, մերոնք փախել են էսիշ տեղից, էսիշ թվին, հետո պաշպրոշտի են լինում, մերոնք էլ են փախել, ախպեր ջան, էսիշ տեղից, սաղ փախնում են, իսկ ինչի համար են փախնում, ումից են փախնում, մեր արկածախնդիր կուսակցությունների, հիմարությունների արդյունքում, որը հիմա տեղի է ունենում Հայաստանում, էքսպերիմենտալ երկիր։ Ես շատ ուրախ հետևել եմ այս 30 տարիների ընթացքում ինչ է կատարվում Հայաստանում և Ռուսաստանում։ Մի ժամանակ ռուսները շատ էին հաճախում Հայաստան, այդ պատգամավորական ինչ-որ խմբեր, և դրանց հետո մի շարք փոփոխություններ էին տեղի ունենում Հայաստանում, ինչ առումով, մարդկանց ճնշելու առումով, որից հետո, երբ որ մենք ձայն չէինք անում և հալած յուղի պես ամեն ինչ, գնուկցում էինք ականջի հետև, նույնը տեղի էր ունենում Ռուսաստանում, մեկ երկու տարի հետո, էքսպերիմենտների երկիր ասա, դեպի վատը, էլ LGDB բերեցին գրխներից, այսա վաղը միսուր դա լրիվ օրինականացվելու է, և մի օր էլ կարող է մեր վարչապետը LGDB-ից լինի, իհարկե ծածուկ ձեզվով կգա, կդառնա վարչապետ, հետո կպարտվի, որ հետ ինչ են ասում, LGDB ճիշտ ասած դրա իմաստն էլ չգիտեմ որն է, բայց գիտեմ, որ պորնոյալ արի,
ambaluiականություն, հակաքրիստոս, մի ինչ-որ ապրելակերպ։ Հիմա ես ուղակի կոչ չեմ կարող ասել, կոչ չեմ կարող անել, իմ աուդիտորիան շատ քիչ է, ես չեմ գցում Facebook կամ չգիտեմ որտեղ, եւ շատ հաճախ փակում եմ, գցում եմ չգիտեմ որտեղ, փնտրում նորից հետ եմ բերում, իհարկե որ փորձել եմ երկու անգամ Facebook եմ գցել, մի անգամից որվա մեջ նայողների թիվը շատացել է, հիմա չեմ անում այդ բանը։ Ուրեմն հարգելի ժողովուրդ, փոխանակ գնաք օպերայի հայատ, Վանեցյան ընտրեք, կամ չգիտեմ ընդ 5000 չգիտեմ քանիս ընտրեք, Կարմիր գիծ ընտրեք, Դաշնակ կամ ես չգիտեմ ինչ, պետք է կառավարությանը կանչել հարցերի պատասխանին, ինչու պետք է հայ մարդը հրաժարվի որպես էժան աշխատուց, աշխատուց, որը չկարողանա անգամ հոսանքի վարձ մուծել, եւ ուրիշ տեղից հրավիրել ինչ որ մուսուլմանական երկրից իսլամական, այնել ոնց են ասում, շատ խիստ իսլամական երկրից քաղաքացիներ, որոնք որ գան Հայաստանում աշխատեն կոպեկներով, իհարկե նրանց կոպեկներով չեն աշխատացնում, ավելի բարձր են վճարում քան ստեն մեր հայերին։ Ես դրա ապացույցն ունեմ, մեր հիմնարկի դիմացը աշխատում են, չգիտեմ ինչ ազգ են, ոչ հնդիկ են, ոչ պարսիկ են, պարսիկ չեն իհարկե, ֆիլիպինցիներ են, պակիստանցիներ, դա այն ազգն է, որ մեր իրանք իրանցից ոչինչ չներկայացնելով մեզ չեն, ուրեմն ճանաչել որպես անկախ պետություն, բայց աշխատում են մեր մոտ, աշխատում են եւ լավ են աշխատում, եւ լավ են վարձատրվում, շատ ավելի լավ, քան ասեմ մեր հայերին կտան, որտեղ մեր հայերը վիզները ծուր ժողովուրդ են, հպարտություն չունեն, դուք տեսեք հնդիկների քայլվածքը, պակիստանցիների քայլվածքը, ֆիլիպինցիների քայլվածքը եւ մեր բանվորների քայլվածքը, մերով նրանց դեմ քրչոտ, վիզները ծուր, սոված, սովալլուկ մարդիկ են։ Իսկ ինչու եմ ես խոսում այդ մասին, ոչ թե Վանեցյանը կամ ինչ-որ տարբեր ընտեղ կոսակցություններ կան, նա չեն խոսում ես թեմայով, դա տարօրինակ չի թվում ձեզ, հարգելիներս, նրանց էլ ա ձեր տալիս, չէ՞ որ Սերժի ժամանակ են բերել, եւ դա շարունակվում է, եւ դա հիմա ավելի մեծ թափ ա ստանում, նոր օրենք են ընդունում, որ էժան աշխատուժ բերեն հետամնաց երկրներից, տերորիստական երկրներից, այնպես որ անձերին փոխելով մեր վիճակը չի լավանալու, միշտ պետք է կառավարությունից պաշտպանվել, թող Վանեցյանը հենց ինքը, այս ինչ որ ես ասեցի եւ շատ բաներ եմ ասել, այդ կոչերով հանդես գա համախմբի ժողովրդին, որ պայքար են դրա դեմ, ոչ թե ասի ինձ ընտրեք, այս չի լինի, լավ կլինի, ոչ ընկեր ջան, այդպես չի, նախ մենք գիտենք որ ԱԱՀ-ի աշխատակիցին եթե գործից հանում են, այդ սուտա որ փոխում են, գործից հանում են, նրան նստացնում են, որովհետև եթե առի չլինի, ԱԱՀ-ի տնօրեն չեն հանում, չեն հանի, եւ հանեն գցեն փողոց, ասեն գնա պատմի ամեն ինչ, դուք էլ ժամանակին ամեն ինչ, բոլորի խոսակցությունները ձայնագրել եք, ձերն էլ հետ միասին ինչ որ աչոկներ եք հավաքում, բայց չէ որ կարելի է ենթադրել, որ դա էլ է հենց կազմակերպված, սա մի մեծ խաղ է, ես երկրում գնում,
մեծ խաղ, ուր են բողոքավորները 100 դրամի համար։ Հիմա այսօր հոսանքի գինը, բենզինի գինը, ամեն ինչ թանկացել է, ուր են դրանք։ Պաշտոն ստացավ, չէ, դրանց ղեկավարը։ Մանկլավիկությունը ուղղակի, ինչ ասեմ, երջանկություն տվեց նրան։ Ես ինչ պաշտոնյա մոլ մարդիկ գոյություն ունեն, ես չեմ ասկամ, հիվանդ են ես մարդիկ, մենք հիվանդ մարդկանց ենք ընտրում, հոգեկան հիվանդների, որոնք որ անամոթավոր ստելով հասնում են ինչ-որ մի տեղ և սկսում են կառավարվել տարբեր երկրների կողմից։ Մեր գյուղատնտեսությունը շատ ծանրի իհարկե աշխատանքը, բայց պետք է լինի պայմանագրային։ Պետությունը ինքը պետք է պատվիրատու լինի գյուղատնտեսությանը, որպեսի պահի իրաբանակը սննդով տեղական արտադրության։ Եվ չասի, մարդկանց այսքան գումար տանք, այսքան կով վերցեք, այսքան կատ կթեք, հետո էլ գալիս է ժամանակ, ասում են, այս ինչ գնով ենք ընդունում, չեք ուզում կաթն էլ թափեք, միսն էլ թափեք, թող պետությունը ինքը գնա մթերի տեղում, փողը տա մարդկանց ու գնա, դա եղել է 16